հայկական հեռուստաեթերի առաջին եւ միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով մեծ ուժգրիտ եւ հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանը ողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը եւ այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես Լեաննա Տեր-Մինասյանը։ Դες այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ Երվանդ Երզնկյանի կյանքի ամենից ամենաուշագրավ պահերը։ Ես միշտ հպարտությամբ փաստում եմ, որ ամենից ամենայի պատմության ընթացքում մենք բազմիցս առիթ ենք ունեցել անդրադառնալ Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբը շուրջ 40 տարի ղեկավարող Երվանդ Երզնկյանին, բացահայտել իր բնավորության եւ նախասիրությունների նրբությունները, ինչպես նաեւ ստեղծել համատեղ հաղորդումներ անվանի կոմպոզիտորների, երգիչների եւ երաժիշտների մասին։ Եվ ահա մենք վերջապես համոզեցինք մայստրոին, որ անդրադառնանք հենց նրա կյանքի ամենից ամենաուշագրավ պահերին։ Եվ եթե լինեմ առավել անկեղծ, ապա պետք է խոստովանեմ, որ այս հաղորդումը պատրաստելու ժամանակ մենք բացահայտեցինք իր բնավորության եւս մեկ հատկանիշ՝ անհանգստություն չպատճառելու վառ ընդգծված հատկանիշ։ Մարդ, որը մեզ օգնել է ստեղծել բազմաթիվ հաղորդումներ ու կապի միջոց ստեղծել շատ ու շատ անվանի մարդկանց հետ, իր պարագայում գտնվեց ճայրաստիճան համեստ։ Մի խոսքով անցնենք մեր այսօրվա բուն թեմային։ Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի եւ Երևանի Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի պրոֆեսոր, դասախոս, կոմպոզիտոր Երվանդ Երզնկյան։ Ծնվել է 1947 թվականի հունիսի 19-ին Երևանում։ Հայրը արվեստի վաստակավոր գործիչ, դիրիժոր Դավիթ Երզնկյանն է, մայրը երաժիշտ, դերասանուհի Ցողիկ Ջանիբեկյանն է, հայ անվանի դերասան Գուրգեն Ջանիբեկյանի ավագ դուստրը։ Շատերին է միգուցե հայտնի, որ Երվան Դավիդովիչը մեծացել է իր մորական կողմի տատիկի Լյուբով Գրիգորիևնայի հետ, եւ իր մանկության, պատանեկության եւ վաղ երիտասարդության տարիների հիշողությունները կապված են հենց Լյուբա տատիկի հետ։ Պապը մեր հարազատ պապն է, ակնառու դերասան Գուրգեն Ջանիբեկյանն է եւ իր ավագ դուստրը Ցողիկը, որը մեր մայրիկն է։ Մանկությունս անցավ փոքրիկ բակում, որը հին Երևանի շատ տիպիկ բակերից մեկն է։ Սամավար էր դրած, չայ էին խմում, տարբեր խաղեր էին խաղում, նարդի, շախմատ։ Փոքրիկները վազվզում էին, ինչ-որ բռնոցի բան էին խաղում։ Տատիս հետ էինք ապրում երկուսով։ Տատս Թիֆլիսի շատ հարուստ ընտանիքից եւ շատ կրթված կին էր։ Հավաքում էր բակի բոլոր փոքր երեխաներին, անգիր հեքիաթներ էր կարդում, շատ լավ գրականություն գիտեր եւ ես փաստորեն մի հատ դպրոց արդեն ես տանն եմ ստացել։ Հիշում եմ Լյուբա տատիկը պատմում էր, թե ոնց առաջ անգամ Երվանդը գնաց մանկապարտեզ։ Եկավ ասեց բապուլ, մանկապարտեզում մեզ կարակ հաց մազութով տվեցին։ Այնց համով էր։ Պարզվեց, որ սև խավիարը մազութ տեղեր շփոթել։ Հիշում եմ, որ տատիկս իր փոքր դոշակից ամեն ամիս 1 ռուբլի, 2 ռուբլի, 3 ռուբլի գցում էր թախտի մեջ եւ վերջում հավաքվեց եւ ինձ առավ դաշնամուր։ Հետո մի քիչ էլ փող հավաքեց, ինձ առավ հեծանիվ, Արլյոնը հեծանիվ, այն ժամանակ ամենալավերից մեկն էր համարվում եւ ես այդ Արլյոնը օգտագործում էի որպես տրանսպորտ, նոտաները դնում էի բագաժնիկի մեջ եւ քշում էի, գնում էի հորքուրիս հետ, ինձ հետ դաշնամուր էր պարապում։ Не надо и. Մեր բաբուի համար Երվանդը աչքի լույսն էր։ Անգամ հիշում եմ տատիկի մոտ էի, պատում էր, պատկերացրես Երվանդը գնացել է կոշկակարի մոտ կոշկ կապակվել։ Я же ему чешский купил. У него же больные ноги. Ամարտիս է լսում եմ, ասում եմ, ես հանդում ոնց հոտերին ինչ ա եղել։ Մի անգամ էլ գանգատվում էր, այն մարդ ասում է, այն օրը այն ծանր կանտրաբասը բերեց տուն, հազիվ Իրանից մեծ,
Ему же нельзя волноваться, у него же больное сердце. Вот если мы танцуем, есть ванду ему, там вот и наиван, там сирт наиван. Իհարկե բարձեց, որ ոչ ոքն էլ հիվանդ չէր, ուղղակի դա իր ձևն էր, հոգալ թորան համար։ Մենք սովորել ենք առաջինից մինչև 11-րդ դասարան, համար 71 դպրոցում, Ալավերդյան, այսօր Հանրապետական փողոցի վրա։ Դա հին դպրոցներից էր։ Դպրոցը կեսը ռուսական էր, կեսը հայկական։ Իմ ծնողները եւ Երևանի ծնողները որոշեցին, որ մենք պետք է գնանք անպայման ռուսական դպրոց։ Բավականին լավ դպրոց էր, լավ դասատուներ կային։ Դասատուներ, որոնք երեխաներին իսկապես ներշնչում էին, որպեսզի իրանք ստիմուլ ունենան պարապելու։ Շատ լավ դասարան էր, շատ հետաքրքիր անձնավորություններ էին մեջը սովորում։ Կամաց ընկերությունը սկսվեց, սովորում էինք, խաղում էինք իրար հետ։ Մեր բակը դառավ նաև մեր դասարանի կենտրոններից մեկը, որովհետև ես ճարեցի երկար DSP կտոր, որը չէր ճարվում եւ թենիսի սեղան սարքեցի եւ թենիսի մրցումներ էինք անում եւ այլն։ Իսկ ես պինգ-պոնգն ինչ բան է։ Նոր սեկցիա է։ Լսեք, բավական եղավ, դեշտեք այս սեկցիաներին։ Տատս շատ մեծ դեր խաղաց եւ ինքը փաստորեն մեր դասարանի տատն էր, որտեղ այդ նույն ժարի տարած կարտոշկեքը, որը ես հաչ էի ուզում ուտեի, վատ էի ուտում, երեխեքին կանչում էր, որ իրանք ուտեն, ես էլ հետները։ Դպրոցական տարիներում առասարակ լինում են միջդասարանյան կռիվներ եւ Երևանը այդ բարագայում միշտ խաղաղարար էր որպես հանդես գալիս։ Երևանը այն ժամանակ արդեն գնում էր դաշնամուրի, շատ է սիրում նվագել, փոքր խմբեր էր կազմավորվել մի քանի հոգուց դպրոցում եւ այդ օրկեստրում ինքը նվագում էր եւ դաշնամուր եւ գիտարա։ Գիմնաստիկա են պարապել, շատ կարճ սուսերամարտ, հետո այն ժամանակ շատ էի հիվանդանում անգինայով, մի օր էլ տատս վերցրեց ինձ տարավ հենց մեր տան կողքը լողավազան էր, մանկական եւ տարավ ինձ պրոֆեսիոնալ լողի։ Այն օրվանից երբ որ ես ընդունվեցի լողի խմբակը, էլ ոչ մի հիվանդություն չկար։ Դպրոցը մեր համար, դասարանը մեր համար շատ ընկերական լայն շրջապատ ստեղծեց։ Դասարանում մենք հասկացանք ինչ բան է իսկական ընկերությունը, որ ամենալավ ընկերները դա համադասարանցիներն են, հետո նոր դրանց միացած մնացած լավ ընկերները, որոնց հետ իհարկե ընկերություն ենք անում, հիմա շատ քչերն են մնացել, բայց ով որ կա միշտ շփվում ենք։ Так мы выглядели 20 лет назад, когда покидали родную школу. И вот сегодня здесь, в своем классе, собрался наш боевой и веселый, славный и озорной 10 А. Վստահ եմ, որ շատերի մոտ Հայաստանի ժողովրդական արտիստ, արվեստի վաստակավոր գործիչ, անվանի կոմպոզիտոր, պրոֆեսոր, երաժիշտ Երվանդ Երզնկյանը ասոցիացվում է Հայաստանի հանրային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի եւ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի էստրադային ջազային բաժնի հետ։ Սակայն շատ քչերին է հայտնի, որ մայստրոն դպրոցն ավարտելուց հետո որոշում կայացրեց ընդունվել Պոլիտեխնիկական ինստիտուտ, քանի որ ուներ փայլուն գիտելիքներ ճշգրիտ գիտությունների ոլորտում եւ որոշում կայացրեց իր բարձրագույն ուսումը շարունակել տեխնիկական կիբեռնետիկայի ոլորտում։ Այսպիսով Երվանդ Երզնկյանը դարձավ Պոլիտեխնիկական ինստիտուտի ուսանող, սակայն հենց այնտեղ ճակատագրի բերումով ինքը հասկացավ, որ երաժշտությունը իր համար ամեն ինչ է եւ սկսեց փայլուն հաջողություններ արձանագրել հենց երաժշտության ոլորտում։ Մի խոսքով դիտում ենք մանրամասները։ Չեմ կարող ասել, որ ես Պոլիտեխնիկական ինստիտուտում լավ եմ սովորել, սակայն այդ բարձրագույն հաստատությունը ինձ տվեց շատ կարևոր երկու բան։ Նախ քաջ գիտակցություն, որ իմ տարերքը երաժշտությունն է, եւ երկրորդ՝ գիտելիքներ կիբեռնետիկայի ոլորտում, որոնք ինձ շատ օգնում են երաժշտության մեջ տարբեր տեխնիկական հարցերի լուծման ժամանակ։
Երվանդ Երզնկյան։ Ազիզան Գրիգորը ու ես որոշեցինք ընդունենք պոլիտեխնիկ։ Մենք իրար հետ պարապում էինք մաթեմատիկա եւ ուսուցիչն էր մեր ակադեմիկոս Ալեքսանդրյանը։ Ինքը ընդունվեց ստրոյֆակ, ես ընդունվեցի էներգետիկայի ֆակուլտետ, էլեկտրոֆակ, հետագայում փոխվեցի կիբերնետիկա։ Ինքը իհարկե շատ խորացավ եւ հետագայում դարավ սպորտային համալիրի Դեմիրճյանի անվան կոնստրուկտորներից մեկը եւ այսօր էլ ղեկավարում է Անգոս պրոյեկտ ինստիտուտը եւ ես շատ հպարտ եմ, որ նրան նման ընկեր ունեմ։ Վանձիկը պոլիտեխնիկ ընդունվել է 65 թվականին։ Ես 2 կուրս ավելի բարձր էի սովորում, սակայն ոչ թե որպես պոլիտեխնիկի ուսանողներ ծանոթությունը մեր կայացավ, այլ կայացավ մեջտածելի հայտնի են տարիների անսամբլի հետ կապված։ Որտեղ բաս գիտար նվագում էր նաև իմ բարեկամուհին։ Հաճախ մենք այդ համերգներին լինում էինք եւ մեխը իր շուրջը համախմբողը Երվանդ Երզնկյանն էր։ Մեջտածելները Հայաստանում պոլիտեխնիկի շրջանակներում առաջին հայաստանյան Beatles-ներն էին, որոնք շատ արագ մեծ մասսայականություն վայելեցին։ Եթե դուք նայեք երազողների տեսահոլովակը, կտեսնեք, որ ինչքան Beatles-ոտ ու Rolling Stones-ոտ ազդեցություն կա, էլի։ Եվ պարբերաբար նրանց համերգները, որոնք շատ հաճախ տեղի էին ունենում պոլիտեխնիկական համալսարանի երկրորդ մասնաշենքի այդ ակտվի մեծ դահլիճում, ուղղակի լեփ-լեցուն էր։ You out with me? Come on, you want me, Belle? Come on, do you, baby, give me one more time? If you know you one more time again. Ճիշտ է, պոլիտեխնիկում լավ չէին վերաբերվում նրան, ով զբաղվում է զուգահեռ ինչ-որ խումբ էին կազմել։ Նրանք 5 հոգի էին մեջտածել խումբը, որոնցից Վանձիկը, լուսահոգի Զավենը Սարգսյան, նաև Հակոբը, իրենց սոլո գիտարիստներ, այդ 3-ը պոլիտեխնիկից էին։ Նրանց 4-րդ միացել էր համալսարանում սովորող այդ ժամանակ Արմեն Զաքարյանը, Թմբուկահարը ու Դառնիկը եւ Բուլիկ Կոտոյանը։ Մեջտածելները ստեղծվեցին 65 թվականին եւ գոյություն ունեին մինչեւ 70 թիվը։ Զուգահեռ այդ ժամանակ 67 թե 68 թվականին եւս մեկ շատ հայտնի արդեն մաքուր ջազային կոլեկտիվ ստեղծվեց Կվինտետ, որում մեջտածելներից Վանձիկը կոնտրաբաս, Արմենը ու Դառնիկը, Ալիկը Զախարյան alt saxofon, Ալեքսանդր Ցիտարենկոն, որին ասում ենք Ցիտը, տրուբաչ, եւ Արտուր Վարդապետով դաշնակահարը։ Հետո արդեն ստեղծված կար հանրահայտ առաջին ջազային տրիոներից էր Լևոն Մալխասյան, Արմեն Թութունջյան, Արտուր Աբրահամյան կոնտրաբաս, որից հետո Արտուր Աբրահամյանի փոխարեն 69 թվերից Մալխասը Վանձիկին հրավիրեց որպես կոնտրաբաս իրենց այդ հայտնի տրիո։ Եվ այդ ժամանակ իրանց տրիո դարավ կվարտետ, միացավ իրանց Ալիկը Զախարյան, սաքսոֆոնահար, շատ հայտնի քարյակ ստեղծվեց։ Եվ այդ քարյակը 70 թվին Կույբիշևի ջազ ֆեստիվալում, որտեղ ամբողջ խորհրդային միությունից շատ հայտնի ջազմեններ սա հավաքվել էին։ Այդտեղ ուրեմն այս երիտասարդ անծանոթ կազմը նրանք ուղղակի ֆուրոր արեցին։ Եվ ամբողջ խորհրդային միությունում միանգամից հայտնի դարձան։ Հաճախ հյուրախաղեր, հաճախ հետաքրքիր կոմպոզիտորների հետ համագործակցություն, եւ այստեղից եկավ այն հարցը, որ ինչու Երվանդը չի կարող շարունակել Կոմիտասի անվան կոնսերվատորիայում։ Պոլիտեխնիկը իր հրական դերը խաղաց իհարկե։ Իմ կյանքում այն առումով, որ ես ձեռք բերեցի շատ լավ ընկերներ։ Ռուբիկը, Ագաշյան, Չիկոն, որ հետ միասին մենք նվագում էինք, որ այսօր այն հանգամանքը, որ ես զբաղվում եմ երաժշտությամբ, ձայնագրություններով, դա ինձ թույլ է տալիս շատ լավ հասկանալ ինչը կատարվում է տեխնիկապես։ Պոլիտեխնիկում չի լինի մարդ, որին ասեք Երվանդ Երզնկյան, դա չիմանա Երվանդ Երզնկյանը ով է։ Մի բան բավական է նշել, որ պոլիտեխնիկի հիմնը, որի բառերը Արամայիս Սահակյանինն են, որի իմիջիայլոց նորից պոլիտեխնիկի շրջանավարտ է եղել, երաժշտությունը, նրա հեղինակը Երվանդ Երզնկյանն է։
Ամենից ամենան շարունակում է իր եթերը եւ բոլոր նրանք, ովքեր հենց այս բային միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք Երվանդ Երզնկյանի կյանքի ամենից ամենաուշագրավ պահերի մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա ես ընդունվեցի բավականին հասուն տարիքում, երբ արդեն ունեի մեծ փորձառություն երաժշտության մեջ։ Երվանդ Երզնկյան 32 տարեկան հասակում ընդունվեցի կոնսերվատորիա։ Երբ որ համեմատում ես կոնսերվատորիան պոլիտեխնիկի հետ, հասկանում ես, որ կոնսերվատորիայում շատ դժվար է ընդունվել, բայց չավարտել հնարավոր չի, որովհետև եթե պոլիտեխնիկում ամեն մի սեսիայի ժամանակ մի 5 հատ սենց հաստության գրքեր է ուսումնասիրում, որ մի սեսիա հանձնես, ոնց որ մի մարդու կյանքը լինի։ Կոնսերվատորիայում այդպես չի։ Երևի դա կախված է մարդու տաղանդից իհարկե։ Ես ընդունվեցի մի անգամից երկրորդ կուրս կոմպոզիտորական բաժինը, ամենաբարդ բաժինն է, իհարկե շատ մեծ օգնություն ստացա իմ երաժիշտ ընկերներից, որոնք ինձ հետ պարապեցին։ Մի կողմից Արամ Ասատյան, մյուս կողմից Արմեն Սմբատյան, շատ մեծ դեր խաղացին այն առումով, որ ես քանի որ չունեի միջնակարգ երաժշտական կրթություն, այլ ընդամենը 7-ամյակ, չգիտեի ինչ բան է հարմոնիան, այսինքն գիտեի, որովհետև ռադիոյի նվագախմբում արդեն երաժշտություն էի գրում եւ կրթիկավորում էի, բայց այդ ամեն ինչը ինտուիտիվ էր։ Կոնսերվատորիան էլ ինձ համար շատ հետաքրքիր էտապ էր, որտեղ ես հավաքեցի իմ բոլոր ուժերը, քանի որ ուշ էի ընդունվել եւ սովորեցի մաքսիմալ լավ ինչքան հնարավոր է։ Դրանում ինձ օգնեցին նաև չտեսնված դասատուները։ Առաջինը Սպեցի դասատուն Էդգար Հովհաննիսյանը, Էդգար Սերգեյիչը, որի հետ միասին մենք աշխատում էինք արդեն ռադիոյում, ինքը ռադիոյի եւ հեռուստատեսության երաժշտական խմբագրության գլխավոր խմբագիրներ են ժամանակ եւ շատ լավ ընկեր։ Ես ահագին բան նրանից սովորեցի։ Ես ունեի դասատու Գայանե Մայսեևնա Չիբոտարյանը, որը պոլիֆոնիայի սովետական միության լավագույն դասատուներից մեկն է, եւ Միխայել Տերյանը մեզ տալիս էր սոլֆեջո, հարմոնիան սովորել եմ Էդուարդ Բաղդասարյանի մոտ, որը մեծ մասնագետ էր որպես կոմպոզիտոր, որպես այն ժամանակվա ջազմեն։ Մի խոսքով ինձ շրջապատում էին ամենալավ երաժիշտները Հայաստանում։ Չորս տարում ավարտեցի կոնսերվատորիան, մի անգամից գրեցի սիմֆոնիկ պոեմ Մուսալեր, դա 83 թիմն էր, եւ այդ Մուսալեր պոեմով կոմպոզիտորների միության անդամ դառա, եւ շատ հպարտ էի, որ տոմս ունեի, որի վրա գրած էր Սայուս կոմպոզիտոր ՍՍՍР եւ Խրեննիկովն էր ստորագրել։ Ասել, որ Երվանդ Երզնկյանը աշխատասեր է, նշանակում է ոչինչ չասել, որովհետև ինքը ծայրաստիճան աշխատասեր է եւ ներկայումս էլ աշխատում է մի քանի աշխատավայրում։ Ուշագրավ է, որ Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբը, որը իր ակունքներով գնում է դեպի 1967 թվական, իր գերակշիռ մասը ավելի ստույգ 40 տարի աշխատում է հենց Երվանդ Երզնկյանի ղեկավարությամբ։ Եվ հենց Երվանդ Երզնկյանի ղեկավարության օրոք ձայնագրվել է Հանրային ռադիոյի ոսկե ֆոնդի գերակշիռ մասը։ Էլ չասեմ Երվանդ Դավիդովիչի մանկավարժական պրակտիկայի եւ կոմպոզիտորական գործունեության մասին։ Շատ անվանի երաժիշտներ իրենց կայացմամբ պարտական են հենց Երվանդ Երզնկյանին եւ Մարտին Վարդազարյանին։ Բոլորը թերևս կփաստեն, որ երբ լսում են Երվանդ Երզնկյանի անունը, այն միանգամից ասոցիացվում է Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի եւ ապա Մարտին Վարդազարյանի հետ։ Եվ դա պատահական չէ, քանի որ շուրջ 40 տարի Երվանդ Դավիդովիչը ղեկավարում է վերոնշյալ նվագախումբը եւ իր կողքին է միշտ հայ անվանի կոմպոզիտոր
Հայաստանի ժողովրդական արտիստ, պրոֆեսոր, ջազային երաժիշտ Մարտին Վարդազարյանը, որը եւս ունի իր անջնջելի ներդրումը նվագախմբի փայլուն գործունեության մեջ։ Երկրորդ դիրիժոր էի եւ բաս գիտարահար էստրադային սիմֆոնիկ նվագախմբում, որը ղեկավարում էր Մավի Սակալյանը, հետո այնպես ստացվեց, որ ես նրան փոխարինեցի, հետո ինձ միացավ Մարտին Վարդազարյանը 90 թվին, որը մինչև հիմա իմ լավագույն ընկերներից է, ավագ եւ չափազանց մեծ դեր խաղաց իմ ղեկավար դառնալու գործում։ Եվ այսօր ես ունեմ շատ բարձրակարգ կոլեկտիվ։ Ձեր բերած անկախությունից հետո այդ նվագախումբը, ինչպես բոլոր ստեղծագործական կոլեկտիվները, ունեցան խնդիրներ, բայց Երվանդը Երզիկյան ամեն ձևով կարողացավ պահել նվագախումբը 94-95 թվականներն էր, նվագախումբը համարյա թե ֆինանսավորում չուներ եւ կարող է պարզապես փակվել։ Եվ Երվանդ Երզիկյանը պայմանավորվեց ռուսական թատրոնի գեղարվեստական ղեկավար լուսահոգի Ալեքսանդր Գրիգորյանի հետ, որպեսզի շաբաթը մեկ անգամ տրամադրի մեզ թատրոնի ճեմասրահը։ Եվ մենք ստեղծեցինք մի ակումբ, որը կոչվում էր Ragtime։ Յուրաքանչյուր ուրբաթ հրաշալի մի ծրագիր էր մատուցում, որից իհարկե գումար էր աշխատում եւ նվագախումբը, եւ մենք բոլորս այդպես հաջողվեց փրկել այդ նվագախումբը։ Որպես նվագախմբի ղեկավար անցել եմ մի քանի փուլ։ Ինչքան ղեկավարում ես, այնքան ինչ որ նոր բաներ ես գտնում քո մեջ, այդքան նոր բաներ ես սովորում։ Քասթինգ էր հայտարարված, բավականին արդեն փորձ ունեի ես։ Գնացի, մայստրոն լսեց, երկու ստեղծագործություն տվեց ինձ, ասաց կսովորես ու ներկայացա փորձին, որտեղ մայստրոն նստած էր իր տեղում ու 40 հոգուց բաղկացած էստրադային սիմֆոնիկ նվագախումբներ նստած, վախ կար, որ ես ինձ չկարողանամ արդարացնել, բայց Երվանդ Երզիկյանը այն երաժիշտներից մեկն է, որ շատ մեծ տեղ է տալիս երիտասարդին։ Բոլոր ուղղությունները ցույց տալով ես կատարեցի այն ամենը, ինչ որ պետք էր։ Մի քանի փորձերից հետո ասեց ինձ. Լուսինե, մայիսի 7-ին, հենց հանրային ռադիոյի ծննդյան օրն էր, ուզում եմ, որ դու այդ համերգին երգես։ Շատ ուրախացա իհարկե, իսկ այդ համերգից հետո նա ինձ առաջարկեց, որ ես դառնամ այդ նվագախմբի մենակատարը։ Իննսունյոթ թվին Արմեն Սմբատյանը, որ այն ժամանակ ռեկտոր էր, ինձ առաջարկեց բացել ջազի բաժին կոնսերվատորիայում։ Եվ Մարտին Ցոլակովիչի Վարդազարյան օգնությամբ մենք միասին բացեցինք ջազի բաժին, որը մինչև հիմա գործում է եւ տվել է բազմակի սաներ։ Շուրջ 20 տարի Կոմիտասյան կոնսերվատորիայի վոկալ տեսական ֆակուլտետի դեկանն եմ եղել եւ այդ տարիներին է հենց Երվանդ Դավիդիչը եղել ամբիոնի վարիչ։ Մեր համատեղ գործունեությունը եղել է շատ արդյունավետ, ուսանողների նկատմամբ բարյացակամ, բայց միաժամանակ շատ մեծ պատասխանատվությամբ եւ մի մեծ առավելություն ունենալով ռադիոյում էստրադային ջազային սիմֆոնիկ նվագախումբ, նա կարողանում էր իր օգտակարությունը բերել մեր շրջանավարտներին։ Ես այնպես եմ արել, որ կոնսերվատորիայի ուսումնական process-ը զուգակցում եմ մեր նվագախմբի փորձերի հետ եւ երգիչները եւ ինստրումենտալիստները հնարավորություն ունեն գալ եւ կենթանի նվագախմբի հետ փորձեր անել, լավերը նույնիսկ մեր համերգներում են մասնակցում։
տարի ես լինելով կոնսերվատորիայի ուսանող եւ բակալավր եւ նաեւ մագիստրատուրա շատ գեղեցիկ աշխատանք ենք տարել մայստրոյի հետ միասին։ Այդ տարիներից ես արդեն որպես ռադիոյի օրկեստրի մենակատար բազմիցս համերգներ ենք արել միասին մայստրոյի հետ։ Որովհետեւ մենք նախ իրար շատ ենք սիրում։ Ես անչափ շատ սիրում եմ պարոն Երզնկյանին, դեռ շատ վաղուց մենք առիթ ենք ունեցել համերգների, սովորել եմ կոնսերվատորիայում, մենք մի խոսքով միասին շատ մեծ ճանապարհ ենք անցել։ 2004 թվականից ընդունվել եմ կոնսերվատորիայի ջազ էստրադային բաժինը։ Այդ ժամանակ ամբիոնի վարիչը Երվանդ Երզնկյանն էր։ Տեղի ունեցավ մեր ծանոթությունը, իմ դասախոսը Ռայիսա Մկրտչյանն էր եւ մեր քննությունները միշտ տեղի էին ունենում նվագախմբի հետ, այսինքն արդեն նվագախմբի հետ շփում աշխատանքը ես սկսել եմ 2004 թվականից։ Առաջի կուրս էի եւ հայտարարվեց միջազգային մրցույթ, որտեղ կարող էի մասնակցել նաեւ ես։ Ժյուրիների մեջ էր նաեւ Երվանդ Երզնկյանը։ Նա առաջի անգամ ինձ այդտեղ լսեց եւ առաջարկ արեց, որպեսզի գնամ իրենց մոտ եւ փորձերին մասնակցեմ, լսեմ։ Երվանդ Երզնկյանը փաստորեն դարձավ մարդը, որը ինձ օգնեց իրականացնել իմ երազանքները։ Երվանդ Երզնկյանի հետ ծանոթ եմ 5 տարեկանից։ Ընտանիքներով կապրել եղել մեր մեջ ու երբ պետքա ընդունվեի կոնսերվատորիա, այնպես ստացվեց, որ մայստրոյի առաջի ուսանողն եմ դարձել կոնսերվատորիայում որպես դասական կոմպոզիտոր։ Տենց շարունակվեց բացի աշխատանքից մի հատ ուրիշ շփում մայստրոյի հետ։ 2010-ից արդեն ես սկսեցի ստաբիլ համագործակցել նվագախմբի հետ, իհարկե առաջարկը եղավ հենց մայստրոյի կողմից։ Երբ Ավստրալիայում ես մի համերգ կայացրեցի Whitney Houston-ի երգերով հանդերձ, ես շատ ուզեցի, որ այդ համերգը նույնպես լինի Հայաստանում։ Եվ առաջինը, ում ես մտածեցի, որ կկարողանամ դիմել եւ պատվով մենք այդ համերգը կկարողանանք կայացնել, դա հենց Երվանդ Երզնկյանի իհարկե օրկեստրն էր, շատ փառահեղ գեղեցիկ համերգ արեցինք։ Եվ դա ես կարող եմ ասել, որ այդ տարիների պտուղներ, որը մենք քաղեցինք։ Չմոռանամ ասեմ, որ մանկավարժականում եմ դասավանդում։ Այնտեղ էլ տալիս եմ գործիքավորում եւ մի փոքրիկ ջազ բենդ ունենք։ Երվանդ Երզնկյանի այս տարիների աշխատանքի արդյունքում ունենք ջազ բենդ, որի աշխատանքները մենք հաճախակի ցուցադրում ենք տարբեր մարզերում, մեր ամբիոնի ելույթների ժամանակ։ Այնտեղ լրիվ ուրիշ նպատակներ են։ Ես ուսանողներին սովորացնում եմ գործիքավորել կոմպյուտերի օգնությամբ։ 2004 թվականին ես մտածեցի, որ ձայնագրվենք այս ալբոմը, 10 երգ ընտրեցի Երևանի մասին եւ մենք տրիոյով ձայնագրվեցինք։ Երվանդ Երզնկյան բաս գիտար, Մարտին Վարդազարյան տեղնաշարային գործիքներ։ Երևանն է խոսում, իմ սրտից է խոսում է անուշ պատմում է իմ երկրի սարերի երգի մասին։ Հաջորդ դիսկը, որի համար շատ շնորհակալ եմ եւ Երվանդ Երզնկյանին եւ մայստրո Մարտին Վարդազարյանին, մտածեցի թողարկեմ երգեր, որը ընդհանրապես չեն լսվել 30-ական, 40-ական թվականներին, որը մենք ունենք արխիվ։ Ձայնագրվեց Once Upon a Time in Yerevan, այս ձայնասկավառակը։ Այսօրվա մեր ձայնագրությունները տարածաշրջանի կարող եմ ասեմ, այսօր լավագույն ստուդիան է մեր ռադիոյի ձայնագրման ստուդիան։ Ընդունվեցի Հանրային ռադիո 2016 թվականին, երբ նշանակվեցի արխիվի տնօրեն, թվայնացման եւ արխիվացման պատասխանատու։ Հավաքեցի մի հրաշալի թիմ եւ սկսեցինք մենք թվայնացնել ամբողջ արխիվային նյութերը։ Ես կասեի ամենամեծ արխիվ ունեցողներից մեկը Երվանդ Երզնկյանի
Երզնկյանի արխիվն է, նրա գործիքավորում, ոչ թե որպես միայն կոմպոզիտոր, այլ որպես գործիքավորող։ Մինչև հիմա Երվանդ Երզնկյանը մեր լեգենդար 6-րդ ստուդիայում ձայնագրվում են նոր ձայնագրություններ, նոր կատարողների հետ, նոր մշակումներով մեր մեծ կոմպոզիտորների ստեղծագործությունները եւ իհարկե չենք մոռանում ոչ մի մեծանուն կոմպոզիտորի ծննդյան օրերը եւ նաեւ կենթանի համերգներ է լինում հանրային ռադիոյում, որը ղեկավարում է հենց ինքը մայստրո Երվանդ Երզնկյանը Մարտին Վարդազյանի հետ միասին։ Մի առիթով օպերային թատրոնի բեմում շուրջ 10 երգ կատարվեց իր հեղինակած, որոնք շատ հետաքրքիր էին, կրում էին իրենց մեջ եւ հնի եւ նորի սինթեզներ, եւ կատարողներն էլ բավական հնչեղ անուններ էին։ Ես շատ ուրախ եմ եւ շնորհակալ, որ Երվանդ Դավիդովիչը իր ստեղծագործություններից մի քանիսը վստահել է ինձ եւ ես դարձել եմ այդ երգերի առաջին կատարողը։ Վառվող կրակ, աղոթք, յուրաքանչյուր ամանոր ես իր թույլտվությամբ օգտագործում եմ իր ամանորի ֆանտազիան։ Ունի նաև սիմֆոնիկ ստեղծագործություններ, շատ կուզեմ, որ անդրադարձ արվի նրան որպես ոչ միայն դիրիժոր, այլ որպես ստեղծագործողի, կոմպոզիտորի։ Տեսիլքի աշխարհի, թե սերդ ասից քո սրտի, ես աշխարհի չեմ բողոքի, թե կուզ պահես ինձ քեզ գերի։ Իհարկե նվագախումբը ունի կարիք սերնդափոխության եւ այդ սերնդափոխությունը հարկավոր է շատ փափուկ անցնի եւ այսօր իմ կողքին է Դավիթ Գեոդակյան, որը ինձ մոտ ավարտել է այսօր ամենալավ երաժիշտներից մեկն է Հայաստանի։ Բակալավրիատը ավարտելիս մենք պարտադիր պետքա խոշոր կտավի ստեղծագործություն գրենք, լինի բալետ, օպերա կամ սիմֆոնիկ ինչ-որ մի գործ։ Ես սիմֆոնիա գրեցի, բերում էի Երվանդ Դավիդովիչի մոտ, sense մի հատ նայում էր, ասում էր слишком много нот։ Ու մի անգամ շատ հետաքրքիր միտք ասեց, ասում է կարելի է բարդ երաժշտությունը շատ պարզ ձևով մարդկանց մատուցել։ Դրա հակառակն էլ ասեց, որ կարելի է շատ պարզ երաժշտական միտքը անելանելի, բարդ ու անհասկանալի ձևով ռեալիզացնել։ Շատ կարևոր է, որ ես կարողացա ստեղծել մի ճանապարհ, որտեղ երիտասարդները գալիս են ու շատ հանգիստ փափուկ մտնում են մեր մթնոլորտի մեջ։ Այսքան տարիների մեջ այդ նվագախումբը նույնացել է Երվանդ Երզնկյան անվան հետ։ Սա մեծ հաշվով մի յուրօրինակ մթնոլորտ է էստրադային, ջազային արվեստի, որի առանցքում այսօր բարեբախտություն է, որ մենք ունենք Երվանդ Երզնկյան։ Ես 11 տարի ջահել եմ, արդեն վաղուց թոշակի եմ, իսկ ինքը 5 տեղ աշխատում, անսպար էներգիա, առանց հանգստի, ունիկալ մարդ է։ Համբերատարության եւ կոմպրոմիսի մեծ վարպետ։ Ահա այսպես կարելի է երկու բառով բնութագրել Երվանդ Դավիդովիչին եւ կարելի ասել հենց այդ հատկանիշները նրան թույլ տվեցին անցնելով կյանքում բավականին դժվար ու բարդ ուղի, այնուամենայնիվ չհանձնվել եւ գնալ դեպի առաջ ու հասնել հաջողությունների։ Հավատարիմ ամուսին, փայլուն հայր եւ պապիկ։ Հիշում եմ մեկ առիթով ինքը կիսվեց մեզ հետ, որ հաճախ է ունենում հեռախոսազրույց իր Նյու Յորքաբնակ թոռնիկի հայտնի ջազմեն եւ սաքսոֆոնահար Դավիթ Երզնկյանի հետ։ Դավիթ Երզնկյանն ունի փայլուն երաժշտական ճաշակ եւ հաճախ իր ամենատարբեր նորարարություններով երաժշտության ոլորտում կիսվում է պապիկի հետ։ Երվանդ Դավիդովիչը նաեւ փայլուն ընկեր է եւ եղբայր։
ինչի մասին մեզ հետ կիսվեց Ամերիկա բնակ իր կրտսեր եղբայրը Գուրգեն Ալեքսանդրյանը, որը տեղափոխվելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ շարունակեց իր փայլուն գործունեությունը գիտության ոլորտում։ Դե ինչ դիտում ենք մանրամասները։ Ես ինձ համարում եմ երջանիկ մարդ, քանի որ ունեմ շատ սիրելի կին, դուստր եւ թոռնիկ, որոնց համարում եմ իմ կյանքի ամենամեծ եւ ամենաթանկ ձեռքբերումը։ Ունեմ հրաշալի ընկերներ, գործընկերներ եւ ունեմ իմ սիրած աշխատանքը, որն ինձ միշտ պահում է երիտասարդ։ Երվանդ Երզնկյան։ Հիանալի մարդ, հիանալի արվեստագետ, բարձրակարգ երաժիշտ, անփոխարինելի մանկավարժ եւ ամենակարևորը ընտանիքի լավ ամուսին, հայր, պապիկ։ Անդուի ու կարայի ամագը շատ մեծ է իմ որպես մարդ ձևավորվելու մեջ։ Մինչև հիմա էլ, երբ որ գալիս եմ Երևան, չի թողնում ոչինչ բանի համար վճարել։ Ես 28 տարի բաժնի վարիչ մասարանում Ամերիկայում, հիմա էլ էմերիտուս պրոֆեսոր, ձեռս քարի տակ չի, բայց միշտ ասում եմ, այս աղբերն եմ տենիսուիցիս։ Մենք նաև երկար տարիներ ընտանեկան մտերմություն ենք ունեցել։ Փայլուն կին հիանալի Տիկին Կարինեն, շատ տաղանդավոր դուստր Զարան անձամբ մայեստրոյի ծանոթացա իր աղջկա Զարուհի Երզնկյանի միջոցով, որը շատ հրաշալի ջազային երգչուհի է։ Առաջի տեսահոլովակը, որ ես իմ կյանքում նկարահանվել եմ, Զարա Երզնկյանի հետ եղել, Հոսե Ֆելիսիանոյի եւ Դայանա Շուրի դուետն էր, որը մենք շատ ենք սիրել։ Երվանդ Երզնկյանը լսեց, ասեց եկեք ձայնագրությունը անենք, շատ լավ է ստացվում ձեզ մոտ, եւ մենք ձայնագրեցինք 6-րդ ստուդիայում։ Հոլովակը դուրս եկավ, մեծ հաջողություն ունեցավ։ You get tired by me, you forget you're a traveler. Did I ask you more? No, you're a dreamer. I can use some dreaming. Երվանդ Երզնկյանի հետ մեր ծանոթությունը շատ վաղուց է եղել, բայց ավելի մենք մտերմացանք 90-ականներին։ Իմ դաստրիկը իր թոռնիկի հետ երեխա ժամանակ նույնիսկ ընկերություն են անում, միասին գնում էինք քոլեջ եւ մենք Երվանդի հետ միասին գնում էինք իր ավտոմեքենայով երեխաների դեպից, մի անգամ էլ գնացինք, տեսանք երեխաները չկան։ Ընկածման ենք գալիս, դու մի ասա, ընդամենը 4-5 տարեկան երեխա էին այն ժամանակ, փախել էին դասից ու պահկվել էին սեղանի տակ։ Դավիթը տաղանդավոր երիտասարդ է, նա ոչ միայն լավ տիրապետում է էստրադային, ջազային, հատկապես ջազային ժանրին, այլ նաև հիանալի գործիքավորումներ է կատարում նվագախմբերի համար, որտեղ որ աշխատում է կամ ուր իրեն հրավիրում են։ Հետաքրքիր երաժշտական ճաշակ ունի, ապրում է Նյու Յորքում։ Նյու Յորքը այդ քաղաքն է, որ տենց երաժշտություն է սիրում։ Շատ բարձր եմ գնահատում Երևանին որպես մարդ։ Կարող է ուրախանալ քո ուրախությունով։ Ինքը ունի լսելու ունակություն։ Խորհուրդները միշտ մեղմ են լինում։ Ոնց որ խաղաղություն սիրող անձնավորությունը եւ իր մարդկային բնավորությունը ինքը տարավ անփոփոխ իր կյանքի մեջ։ Երևս իմ երիտասարդ շրջանի միշտ աջակցությունն եմ զգացել։ Պետագայում էլ բազմաթիվ տարբեր հոբելյանական հանդիսություններ, պետական տոնակատարություններ, հանրապետական նշանակության միջոցառումներ, որտեղ սովորաբար նաև ամենատարբեր խմբերի հետ է առնչվում, ամենախաղը, երևի հարմարվողը։ Մայստրոն միշտ ասում է, որ իմ պապիկը իր համ դասախոսն է եղել, համ էլ միշտ ասում է Գևորգ Արմենյանը ընկերս էր։ Շատ հետաքրքիր համեմատություն է ինձ համար, որտեվ մարդուն ճանաչել մանկուց որպես մտերիմ մարդ ընտանիքին, հետո նույն մարդու մոտ սովորել, երբ ինքը քո մենթորն է, ու միևնույն ժամանակ նաև աշխատել իր ղեկավարության տակ, շատ տարբեր վեկտորներ է։ Մայստրոն շատ թեթև մարդ է իր բնույթով, շատ ունիկալ հումորի տեր ու շատ պահանջկոտ։ Այնտեղ, որտեղ Երվանդ Երզնկյանը նստում է եւ չափ է տալիս, իր ոտքի տակ կա մի հատ երկաթի պատվանդան, այդ պատվանդանի կափարիչը պոկված է ու ինքը երբեք չի ասում սարքեք սա ձայնը գալի, ինքը որ ոտքը խփում է այդ
պատվանդանի sense, ամբողջ դահլիճը դնդում է ու սա հավաքվում են երաժիշտները ու սկսում են լավ նվագել ավելի։ Բայց նաև շատ ջերմ է իր հետ աշխատել։ Ինչքան էլ ինչ որ մարդուց դժգոհ լինի, երբեք չարություն չի պահի։ Եղել են դեպքեր, որ իսկապես բարկանալու ենթակա իրավիճակներ են եղել, բայց ինքը կշռադատված եւ պահի տակ նույնիսկ սառը դատող միանգամից կարողացել է այդ ամեն ինչը շտկել։ Որոշակի նմանություն ունենք մենք բնավորությամբ, ուղիղ մարդ, ես ահավոր շատ եմ սիրում այդ տեսակը։ Whitney Houston-ի համերգի ընթացքում, երբ ես վերադարձա Ավստրալիայից արդեն Հայաստան, իր զբաղվածության հետ մեկտեղ նա հասցրել էր բոլոր նոտայագրությունները ավարտին հասցնել, օրկեստրի հետ արդեն մի քանի անգամ փորձեր կայացնել, ինքը այդ պատասխանատվության զգացումն իր մեջ ուներ, որ ես երկրից երկիր եմ գալիս ու այսպիսի մեծ համերգ ես հենց իրեն եմ վստահել։ Այնքան շնորհակալ եմ Երվանդ Դավիդովիչին, որ շփվել եմ այդ տաղանդավոր մարդկանց հետ եւ ունեմ շատ ընկերներ այնտեղ, որ ասում են ոնց որ մեջքիդ կանգնած լինեն։ Եվ գլխավորում է Երվանդ Երզնկյանը այդ ամեն ինչը դու հանգիստ ես արդեն, էլի։ Ինձ համար մեծ պատիվ է եւ երջանկություն, որ ինձ ճակատագիրը բերել է այդ նվագախումբ։ Շատ կարեւոր է, որ շփումը տարբեր սերունդների մի տեսակ միաձուլվում է մեր նվագախմբում։ Կարծում եմ դա հենց Երվանդ Երզնկյանի եւ Մարտին Վարդազարյանի շնորհիվ է։ Երաժիշտներ, ովքեր երկար տարիներ աշխատել են Հանրային ռադիոյի օրկեստրում եւ ինչ որ տեղ իրանց տարիքից ելնելով ինչ որ առողջական խնդիրներ, Երվանդ Երզնկյանը երբեք նրանց հետ չի վերաբերվում որպես աշխատողի, այլ վերաբերվում է որպես ընկերոջ ու միշտ օգնում է իրենց։ Ավելի շատ ցանկանում է ինքը դիմացինին կարողանա այդ լավությունը անել, իսկ երբ հերթը իրեն է հասնում, շատ ավելի համեստ է։ Իր հոբելյանական երեկոն պիտի տեղի ունենար, այո, մի քանի նշանավոր մարդու խոսք է ենթադրվում։ Անշուշտ պատրաստական մարդիկ շատ կային։ Խոսք հնչեցնելու ուղերձների եւ այլն։ Սկզբունքորեն հրաժարվեց, մտածում էր, որ ինքը դրանով նեղություն պիտի տա այս կամ այն արվեստագետին, իր մասին խոսք մշակած լինի եւ այլն, ասել է թե ժամանակ պիտի հատկացնի։ Ստիպված եղանք ամբողջ երեկոն իր հետ հարցազրույցով պատմելու իր իսկ մասին, թեպետ որպես ձևաչափ շատ հետաքրքիր եւ յուրօրինակ էր, բայց դահլիճում գտնվող բազմաթիվ մարդիկ հետո սկսեցին մեղադրել, թե ինչու հնարավորություն չտրվեց որևէ կերպով, ուրեմն Դավիդիչին մենք էլ մեր վերաբերմունքն ապայտեինք։ Ладно, Давид, ура! Дальше. Хорошо. Ладно, это микрофон живой. Давид, микрофон живой. Մի 3 տարի առաջ պատահական մի քանի անգամ հանդիպեցինք։ Խոսք եղավ, Վանձիկ ասեց շաբաթօրը ընկերոջս հետ ուզում ենք գնանք խինկալի ուտել։ Գասասի հաճույքով։ Ու նենց ստացվեց, որ շատ արագ մեր երիտասարդ տարիների կարոտը երևի էլի ձգեց։ Ու արդեն 3-րդ տարին է, գերներով Վանձիկը, Սարաջան Սերգեյը, Վարարատը Զակոյան Գյորգիևն են։ Ամեն կիրակյոր պարտադիր էլ առանց իրար զանգելու ժամը 12-ին տեղ ենք ընտրել, որտեղ ուղղակի հավաքվում ենք, մտքեր ենք փոխանակում։ Ես համարձակ ձևով կարող եմ ասել, որ նաև արել ենք ընկերություն։ Մի օր եկավ արտակարգ գլխարկ էր հագել։ Ասացի Երվանդ Դավիդովիչ, «Էս ինչ հիանալի գլխարկ եք հագել»։ Դուք պատկերացրեք 4 օր հետո նույն տիպի գլխարկից բերեց թե Դավիթ ջան, հավանել է իր չէ, այ ես ուզում եմ, որ այս գլխարկը դու հագնես։ Հրաշք անձնավորություն, ֆանտաստիկ, լավ մարդ, արտակարգ երաժիշտ, լավ գործընկեր, որ միասին նաև աշխատում ենք Մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի երաժշտության ամբիոնում, ղեկավարում է մի այնպիսի նվագախումբ, որ միշտ պետքա պատրաստ լինի, քանի որ պետքա լինես թե լավ հոգեբան, թե պինդ ձեռք ունեցող ղեկավար, բոլոր հարցերի պատասխանները բոլորի փոխարեն ունենաս, դա հեշտ գործ չի։ Այդտեղից էլ ահագին բան սովորել եմ, քանի որ զուգահեռաբար Հանրային ռադիոյում աշխատելուց ունեցել եմ իմ տարբեր պրոյեկտներ, նվագախմբեր։ Մի լավ ընկեր ունեի, Շուրիկը Մամաջանով, համալսարանի դասախոս։ Նա ինձ ասում էր, Վանձիկ, դիք
Կարոլ կամպրոմիսը։ Ամենակարևոր բանը, ինչ որ ես իմ մեջ հարգում եմ, դա համբերությունն է։ Եվ այդ համբերությունը թույլ է տվել ինձ հասնել նրան, ինչ որ ես այսօր հասել եմ, որ այդ ճանապարհը այդքան հեշտ ճանապարհ չի։ Ես ուզում եմ, որ ունենամ այնքան ուժ, որ այդ համբերությունը շարունակվի եւ ես այս պոզիտիվ ճանապարհը կարողանամ հնարավորին չափ երկար անցնել։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթելի հետաքրքիր բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս ավել եմ։ Երվան Դավիդովիչյան, դուք իսկապես ֆենոմենալ մարդ եք։ Մարդ, ով առանց անպագորգոր խոստումներ տալու ուղակի լուր համեստ հանգիստ կատարում է իր աշխատանքը եւ պահպանում բոլոր ավանդույթները, չանտեսելով երաժշտության բոլոր նորամուծությունները։ Եվ ուզում եմ, որպեսզի ձեր էներգիան լինի միշտ անսպառ, որպեսզի դեռ երկար տարիներ ձեր գիտելիքները, փորձառությունն ու հմտությունը փոխանցեք մատաղ սերնդին։ Մենք ձեզ շատ սիրում ենք։ Դեսքից մնում է այն ասել, որ հաջորդ շաբաթ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շքերթը եւ իհարկե սրտադրող սպասում էր հաջորդ եթերին։ Դες մենք կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։